Արցախին ձերբակալում, որ հանգիստ ապրեք, որ Վիտոյի գլխագնով լափեք, սիրելի արցախցիներ, բոլոր ինչի վերաբերում, դա ես չեմ ուզում ընդհանրացնել արցախցիներին, ես ձեզ շատ եմ սիրում, բայց ուշքի եկեք, ոչինչ, թող ես իմ խոսքերը մի քիչ կոպիտ հնչի, բայց գուցե սա ձեզ ուշքի բերելու ձայն կլինի, սիրելի արցախցիներ, նրանք, ովքեր այսօր Արցախում են։ Հուսով եմ դուք իմ սիրո վրա չեք կասկածում ձեր նկատմամբ, որ ես ձեզ շատ-շատ եմ սիրում, բայց ես իմ կոպիտ խոսքերից գոնե թասիբինք, որ Հայաստանցի ինչ-որ մեկը ձեզ այսքան բան է ասում, ոտքի կանգնեք արցախցիներ, մի տրվեք սրան նրան, Վիտոն Արցախում չպիտի նստի, Վիտոն ինքնին Արցախն է։